Հայաստանը նոր պահանջներ է սահմանում դեպի Եվրոպական միության երկրներ ձկան և ձկնամթերքի արտահանման համար։ Ձկնաբուծարանները, արտադրողներն ու պահեստավորողները պետք է համապատասխանեն եվրոպական չափանիշներին՝ Եվրամիության շուկա արտահանելու իրավունք ստանալու համար։ Օրեր առաջ կառավարության ներկայացուցիչները հենց այս նպատակով սննդամթերքի անվտանգության վերահսկման ոլորտին վերաբերող օրենսդրական փոփոխությունների փաթեթ էին ներկայացրել խորհրդարան։ 2025 թվականից Հայաստանի Հանրապետությունը ստացել է թույլտվություն ձկան ձկնամթերքի արտահանման նպատակով Եվրոպական միության երկրներ, սակայն Եվրոպական հանձնաժողովի կանոնակարգերի համաձայն, որպեսզի ձկնաբուծական տնտեսությունները կամ ձկնամթերք արտադրող կամ ձկնամթերքի պահպանում իրականացնող կազմակերպությունները պետք է գրանցված լինեն Եվրոպական հանձնաժողովի առևտրի վերահսկման և փորձագիտական թրեսից համակարգում։ Ինչ է պատրաստվում անել պետությունը օրենսդրական փոփոխությունների շրջանակում։ Ստացվում է, պետական կառույցները ստուգումներ են իրականացնելու այն ձկնաբուծարաններում, որոնք ցանկանում են ձուկ արտահանել Եվրամիություն։ Ստացվում է, որ Հայաստանից ձկնամթերքի Ռուսաստան ներկրման արգելքն է փոփոխությունների խթանման շարժառիթը։ Արդեն իսկ 5 հայտ է ստացվել տնտեսվարողների կողմից, ովքեր հետաքրքրվածություն են ցուցաբերել եվրոպական երկրներ ձուկ և ձկնամթերք արտահանելու նպատակով։ Հայտ ներկայացնելուց հետո լիազոր մարմինը իրականացնում է ստուգում տնտեսվարողի մոտ, սակայն սա պլանային կամ տեղական վերահսկողության ստուգում չէ, այլ Եվրոպական միության տեխնիկական կանոնակարգերի պահանջների համապատասխանության նկատմամբ ստուգում է։ Ենթադրվում է, որ այս հնարավորություններից մեր ձեռնարկատերերը պետք է վաղուց օգտված լինեն։ Այլ կերպ, հենց իրենք պետք է շահագրգռված լինեին ստուգումներ անցկացնելու հարցում Եվրամիության շուկայում հայտնվելու համար։ Չէ՞ որ ռուսական շուկայի կորուստը հսկայական խնդիրների առաջ է կանգնեցրել բիզնեսմեններին։ Հայաստանյան շուկայի հույսին մարդիկ բնականաբար չեն կարող մնալ, հետևաբար քրտնաջան աշխատում են արտահանման նոր ուղղություններ գտնելու համար։ Այլ բան, որ Եվրամիությունն ունի շատ խիստ ստանդարտներ։ Մալախիցյան կանաչ, օրինակ, դեղամիջոցը, որը որ Եվրամիությունում վաղուց արգելված է, նրա փոխարինող անասնաբուժական դեղամիջոցը Հայաստանում գրանցված չի։ Առ այսօր կապ չունի դու արգելված անասնաբուժական դեղամիջոց ես օգտագործում, չգրանցված։ Երկուսի դեպքում էլ միևնույն է, քո ապրանքը չի կարող արտահանվել։ Այսինքն երկար տարիներ ոլորտը կարգավորող եւ վերահսկող մարմինները տեղյակ են եղել, որ Հայաստանում աճեցված ձկնամթերքի գերակշիռ մասը չի համապատասխանում եվրոպական ստանդարտներին, բայց այդպես էլ քայլեր չի ձեռնարկել, որպեսզի հայ արտադրողը կանխավ ինչ-որ գործողություններ անի ռուսական շուկայի հույսին չմնալու համար։ Տնտեսություններում առ այսօր դեռևս կա արգելված անասնաբուժական դեղամիջոցների, հակաբիոտիկների, նիտրոֆուրանների կիրառություն եւ բնականաբար այն տնտեսվարող սուբյեկտները, որոնք որ օգտագործում են նշած դեղամիջոցները, նրանք եւս չեն կարող արտահանում իրականացնել Եվրոպական միություն։ Բացի այս, գոյություն ունի մեկ այլ խնդիր եւս՝ եվրոպացի սպառողի ճաշակի խնդիրը։ Եվրոպացիներն ունեն ձկնամթերքի հետ կապված սեփական նախընտրությունները, որոնք ձևավորվել են տասնամյակների ընթացքում կազմակերպված լոգիստիկ շղթաների ազդեցության ներքո։ Եվրոպական բազմաթիվ երկրներում շատ այլ է վերաբերմունքը արհեստական լճակային տնտեսություններում աճեցված ձկան, որովհետև նրանք բազմաթիվ երկրներ ծովային երկրներ են եւ իրենք ձկներ ունեն կամ լճեր ունեն։ Հայաստանյան ձկնամթերքի Եվրոպա արտահանման խոչընդոտներից մեկն էլ դրա գինն է։ Եվրոպական շուկայում ձկնամթերքի մեծածախ գինը բավականին ցածր է եւ լոգիստիկ ծախսերի գումարման դեպքում հայկական ձկնամթերքի համար չափազանց բարդ է լինելու մրցակցել եվրոպական արտադրողների հետ։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։